պատասխանել հանչի, գուցե էլի հետ գնաք նայեք այդ վիդյոները։ Լուսինե Բադալյան։ Շնորհակալություն, եթե թույլ կտաք ես հարցը տամ, մեծարգո վարչապետ, հարգելի կառավարություն, երբեմն ԱՅՈ ընդդիմությունը օբյեկտիվ հարցերը բարձրացնում, եւ ես ուզում եմ առանց իրարից նեղանալու եւ առանց լարվածության վերաձևակերպեմ Տիկին Խամոյանի հարցերի մի հատվածը, որովհետեւ դրանք իրապես մտահոգիչ են, եւ շարունակենք մնալ այս թեմայի մեջ։ Այդ տեսեք, երբ դուք ասում եք, որ թմրանյութերը, Telegram-ը, նոր տեխնոլոգիաները նպաստել են դրանց տարածմանը, բայց օրինակ ինձ մոտ հարց է առաջանում, իսկ դրանք ինչպես են հասել Հայաստանի Հանրապետություն, այսինքն հարց, մենք խնդիր ունենք սահմանին, թե չունենք վերահսկողության առումով։ Երբ որ ասում եք, որ մի քիչ առաջ Տիկին Մանավազյանի հարցի ժամանակ տուգանքները մուծում են, հետո նորից շարունակում են շենքը կառուցել, տուգանքները մուծում են, շարունակում են շենքը կառուցել, այո, այդպիսի բազմաթիվ ահազանգեր մենք ունենք։ Հիմա այստեղից մենք ունենք խնդիր շինթույլտվություն տալու հետ, թե չունենք, այսինքն մի քիչ խորք գնանք, ոչ թե բուն խնդրի մեջ, ունենք այնտեղ խնդիր, թե չէ, մեր ուշադրությունը դրա վրա պիտի կենտրոնացնենք, թե ոչ։ Երբ որ ասում ենք, որ արձանագրումը ավելի շատ է բացահայտում ցույց տալիս, այստեղ եթե նույնիսկ մենք երեկվա Տիկին Խամոյանի հանրային հնչեցված, որը մենք իհարկե շատ ենք այդ հարցումները անում ունենք, բայց եթե նույնիսկ այդ վիճակագրությունը չտեսնենք, ցավոք սրտի անզեն աչքով է երևում հանցագործության մակարդակի բարձրացումը Հայաստանի Հանրապետությունում, եւ միշտ համաձայնվելով ընդդիմության հետ, ես այո այդ միտողի հետ համաձայն եմ, որ երբեմն մտնոլորտը մի քիչ լարվա անվտանգ չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Օրինակ, երբ ես իմ երեխաներին տանից դուրս եմ ուղարկում ինչ-որ միտեղ, այնուամենայնիվ մի քիչ ավելի անհանգիստ եմ մինչև նրանց վերադառնալը, քան տարիներ առաջ, որտեղ օր-օրի այդ հանցագործությունների թիվը աճում է, այսինքն ճանապարհային երթևեկության վթարներ, զինված հարցակումներ, իսկապես անզեն աչքով շատ է մեծացել հանցագործությունների թիվը։ Հարցս հետևյալն է, հարցս չգիտեմ, ընդհանուր առմամբ կառավարությանն եմ ուղում, արդյոք կառավարությունը այդ ձեր ասած խորքային խնդիրները լրջորեն վերլուծում է, քննարկում է, գուցե կարիք կա ավելի մեծ քննարկում անելու, և ինչ որ տարբերակներ փնտրվում են արդյոք, որ մենք կարողանանք ուրիշ տարբերակով պայքարել, եւ այս հանցագործության գոնե այս արագ աջող տեմպը կարողանանք կասեցնել կամ ավելի դանդաղեցնել, հնարավոր է արդյոք, որ կադրային լինի խնդիրը, հնարավոր է, որ համակարգային լինի խնդիրը, որտեղ է այդ խնդիրը, անում ենք մենք այդ վերլուծությունը, թե ոչ, շնորհակալություն։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դուք հարցնում եք, հնարավոր է, որ խնդիրը այսպիսին լինի, կադրային լինի, համակարգային, իհարկե հնարավոր, ամեն ինչ հնարավոր է։ Եվ եթե խորհրդարանական ամբիոնում այդ հարցը բարձանում է, ոչ մի բան չի խանգարում խորհրդարանական լսումներ անել և այդ հարցին ավելի մանրամասն անդրադառնալ, ոչինչ դրան չի խանգարում։ Ինչ վերաբերում է թմրանյութերին, սահմանի հարց ունենք, թե չունենք, այո ունենք, ունենք, բայց էլի մենք մեզ չենք կարող մեր երկրագնդից առանձին բաներ, առանձին գլոբուսի վրա դիտարկել, բայց սա չի նշանակում, որ ես ասում եմ պրոբլեմ չկա, բայց աշխարհի ամենաուժեղ սահմանային ունեցող հսկողություն ունեցող երկրները, աշխարհի ամենահզոր սահմանային ծառայություն ունեցող երկրներում թմրանյութերը այնքան են տարածված, որ իրանք կերազեն, որ իրանց մոտ տարածված լինի այնքան, ինչքան մեր մոտ է տարածված։ Բա ես ինչի հետևանքա, ասենք այս հարց մենք չենք տալիս, ինչի է տավանք հասա, բայց իրանք չի մտահոգում այդ հարցը։ Իսկ դրանը մի բանի հետևանք է, որ այն ինչը փող ա բերում, ինքը իր ճանապարհը գտնում ա, այն ինչ որ շատ փող ա բերում, ավելի հեշտ ա գտնում իր ճանապարհը, չէ, դե ասնեմ, այն ինչ որ չեմ ասում ոչինչ չանենք, չեմ ասում, ասում եմ խորհրդանական կառավարությունը, որպեսզի տեսնեք խորը քննարկում ա թե չի քննարկում, խորհրդանական լսումներ արեք, անվտանգության խորհրդի նիստեր են հրավիրվել այդ թեմաներով։ Հիմա ձեր հարցերին ի պատասխան լրացուցիչ ես կանդրադառնամ այդ խնդիրներին, կարող է դուք հարց եք տալիս, կարող է այդպես լինի,
կարող է այդպես լինի։ Երբ որ կպարզվի, որ այդպես է, կկայացվեն համապատասխան որոշումներ այն մարմինների կողմից, որոնք այդ որոշումը կայացնելու բան ունեն, իրավասություն ունեն։ Բայց եկեք մի հատ ուրիշ կողմից էլ նայենք։ Օրինակ աշխարհում կա կազմակերպություն, որը երկրների և քաղաքների ռեյտինգը հրապարակում անվտանգության։ Նամբեո կազմակերպության համաձայն, որը միջազգային ռեյտինգա, Երևանը և Հայաստանի Հանրապետությունը, հիմա կխառնեմ քաղաքը, որը մեկը առաջին տասնյակում անվտանգների, մեկը առաջին 7-րդ երկիրն է։ Եվ Հայաստանն է 20-ակի մեջը։ Այսինքն կան այսպիսի բաներ, բայց ասում եք, ես Տիկին Խամոյանի հարցին էլ պատասխանել ասացի, այո, կա պրոբլեմ, այդ լուրջ պրոբլեմ է։ Որտեվ այդ պրոբլեմը եկեք հասկանանք, իսկ կարող է դա միգրացիայի հետակապված նաև։ Հա, փակենք միգրացիան, բա մեր դպրոցներով սարքի, մեր տնտեսության մեջ ով աշխատի։ Այսօր ասում ենք սոցիալական բանի, սոցիալական, ինչ եք մարդկանց մղում աշխատելու, թողեք սոցիալական, ոչ մեկ հարց չի տալիս, ժողովուրդ այդ ո՞նց է, որ Հնդկաստանից Հայաստան գալիս են աշխատելու, որովհետև և լացում են կազմակերպությունները աշխատող չունենալու բերումով։ Մյուս կողմից ասում են բա սոցիալական ապահովությունը, միգրացիան ազդում է, դրա վրա իհարկե ազդում է, բերում են իրանց հետ այդ թվում թմրամիջոցներ, այո, բերում են, բայց ինչի չենք կարում գտնենք, թույլ են մեր կարողությունները, այո, թույլ են մեր կարողությունները, բայց աշխարհի ամենաուժեղ կարողություններ ունեցող երկրներում այդ թմրանյութը անցնում է, որովհետև այն ինչ որ արժի փող և շատ մեծ փող, ինքը իր ճանապարհը գտնում է ցավոք սրտի։ Եվ էլի եմ ասում, մենք ստեղ գիտեք, մենք պետք է հասկանանք, որ հետևողական աշխատանք ունենք, ինչ ենք անում, պարեկային ոստիկանություն ենք հիմնում, որ այսօր ոստիկանությունը երբեք Հայաստանի Հանրապետությունում այնքան ընդլայնված ներկայություն չի ունեցել, ինչքան այսօր ունի։ Հա, ճանապարհատրանսպորտային պատահարների մասին ենք խոսում, կներեք, Հայաստանում ավտոմեքենաների թիվը 10 տարի առաջվա նկատմամբ եռապատկվել է, ժողովուրդ ջան, եռապատկվել է։ Այսինքն մենք մտածում ենք, որ դրանից պետք է ավտոների թիվը եռապատկվի, ճանապարհային տրանսպորտային պատահարների թիվը նվազի, իմիջայլոց ասեմ ձեզ, խորհրդային միության ժամանակներում մենք ունեցել ենք, ես հանել եմ վիճակագրություն տարիներ, որ ասենք վերջին 5 տարիներից ավելի շատ զոհ ա եղել ճանապարհատրանսպորտային պատահարից, դա կապված ա մեքենաների որակի և անվտանգության որակի հետ։ Ես էլ եմ ասում, ընդհանրապես իմ բանը, իմ դիտարկումը ձեր հարցին հետևյալը կլներ, որ ընդհանուր առմամբ մենք, դա բոլորիս է հատուկ, մեր ինձ էլ, ձեզ էլ, մեր ժողովրդին էլ, մենք իրադարձությունների և իրավիճակների ապոկալիպտիկ ընկալումից պետք է դուրս գանք, որովհետև դա մեզ խանգարում է աշխատել, որովհետև երբ որ ապոկալիպսիս է, հնարավոր չի հանգիստ, հանդարտ, սառը հարաբերվել խնդրի հետ և լուծել։ Եվ պետք է վերաբերվել որպես աշխատանքային օրակարգի, և ասում եմ, կարծում եմ ճիշտ կլինի, որ խորհրդանական լսումներ լինեն, և նաև մեր մարմինները մասնակցեն, և այդ հարցերին պրոֆեսիոնալ պատասխան են։ Ես մի քաղաքական պատասխաններ եմ տալիս, հասկանալիորեն։ Հարձագանք։ Լիպսիմե Հունանյան։ Մետարգու վարչապետ, հարգելի կառավարություն, հարցս ուղում եմ առողջապահության նախարար Տիկին Ավանեսյանին։ Տիկին Ավանեսյան, հրապարակել էիք, որ վերանայվել է ծնդոգնության համար բժշկական հաստատություններին տրամադրվող պետական պատվերի գնային արժեքը, ըստ որի նկատելի է, որ պետական մակարդակով խրախուսվում է բնական ծննդալուծությունը։ Խնդրում եմ մանրամասնեք, եթե… Հարցին պատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Շնորհակալ եմ Տիկին Հունանյան հարցի համար։